Ապրիլի 4-ին ՅՈՒՆԵՍԿՕ-ի գործադիր խորհրդի լիագումարնիստի ժամանակ մշտական ներկայացուցիչ դեսպան Քրիստիան Տեր Ստեփանյանը հանդես է եկել ելույթով, իր ելույթում դեսպանն անդրադարձ է կատարել Ադրբեջանի կողմից այս օրերին իրականացվող սադրիչ գործողություններին, որոնք խախտում են Արցախի հայության կենսական իրավունքները։ Ընդգծվել է Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության նկատմամբ Ադրբեջանի կողմից իրականացվող բռնության և ահաբեկման քաղաքականության հիմնական նպատակը էթնիկ զտումների իրականացումն է, որն ուղեկցում է հայկական մշակութային արժեքների նկատմամբ ավերածությունների և վանդալիզմի գործողությունների իրականացմամբ ու հայկական մշակութային ժառանգությունը յուրացնելու փորձերով։ Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպան Լինթրեյսին հանդիպել է 2020 և 2021 թվականներին գերեվարված հայ զինծառայողների ազգականներին, ներկա են եղել և անհետ կորածների և Ադրբեջանում երկարատև ազատազրկման դատապարտված զինծառայողների ազգականներ։ Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանությունը տեղեկացնում է, քննարկման առանցքում մարդու իրավունքների հարցերն են եղել այդ թվում հրադադարի մասին 2020 թվականի նոյեմբերին Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի երկկողմ հայտարարության 8-րդ կետը, ռազմագերիների, պատանդների և պահվող այլ անձանց ու մահացածների մարմինների փոխանակման մասին և Ժնևյան կոնվենցիան։ Կոչ են կանում ազատ արձակել բոլոր բանտարկյալներին և հաշվի առնելով հարազատների գտնվելու վայրի ու ճակատագրի մասին տեղեկություններ չունեցող ընտանիքների ցավը մեծացնել ջանքերը միտված անհետ կորած զինծառայողների մասին, այդ թվում 90-ականներից տեղեկություններ ձեռք բերելուն, ասված է հաղորդագրությունում։ Չնայած այս պահին Արցախում հարաբերականորեն կայուն է, սակայն եվրոպական տարբեր երկրներում ապաստանած ադրբեջանցիների սոցիալական ցանցերից կարելի է տեղեկանալ, որ ադրբեջանի իշխանությունները չեն պատրաստվում բավարարվել իրենց ձեռքբերումներով, հայտնում է Արմինյա 24-ը։ Մենք ձերնպահ կմնանք նշելուց, թե հատկապես որ բնակավայրերի նկատմամբ նկարտումներ ունեն ադրբեջանցիներն ավելորդ խուճապ չհրահարելու համար, սակայն փաստ է, որ ադրբեջանցիները չեն կարողանում հանդարտվել, մինչև համարժեք պատասխան չստանան։ Արմինյա 24-ի տեղեկություններով Ստեփանակերտի զինվորական հոսպիտալում բուժում են ստանում ռուսական խաղապազորախմբի 8-ից 10 զինծառայողներ, ըստ մեր աղբյուրին իրենք տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել փարուխ իրադարձությունների ժամանակ։ Երբ ռուս խաղապահներն ադրբեջանական զինծառայողների հետ բանակցությունների ժամանակ պահանջել են, որ նրանք լքեն գյուղը և շրջակա տարածքը, նրանց միջև վիճաբանություն է սկսել, որի արդյունքում քանակապես ավելի մեծ աթիվ ադրբեջանցիները ծեծի են ենթարկել ռուսներին։ Ռուսաստանը չի բացառում Ռուսաստանի Դաշնության և Ուկրաինայի նախագահներ Վլադիմիր Պուտինի և Վլադիմիր Զելենսկու հանդիպման հնարավորությունը, հայտարել Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Այստեղ մեզ համար ոչինչ չի փոխվել, մենք չենք մերժում մեր նախագահի հանդիպման հնարավորությունն, ասել է Պեսկովը, մեկնաբանելով Զելենսկու հայտարարությունը, թե այդ հանդիպումը կարող է տեղի ունենալ։ Բայց մենք եւս մեկ անգամ կրկնում ենք, նման հանդիպում հնարավոր է միայն փաստաթղթի տեքստի համաձայնեցումից հետո, ընդգծել է Պեսկովը։ FIFA-ի նախագահ Ջանի Ինֆանտինոն բացառել է, որ 2022 թվականի աշխարհի առաջնությունում Իրանի հավաքականին կփոխարինի Իտալիան։ Եկեք լուրջ լինենք, խնդրում եմ, երբ մենք խոսում ենք երկամյա աշխարհի առաջնության մասին, դա նրանից էր, որ անհավանական մրցակցություն կա։ Իտալիան գրեթե միշտ մասնակցել է այլ երկրներ ցանկանում են ավելի հաճախ մասնակցել և կարևոր է ավելի շատ հնարավորություն տալ այլ երկրներին։ Ես մտածում եմ այն մասին, ինչ զգացել եմ որպես երեխա և ցավում եմ, որ այսօր մյուս երեխաները չեն կարող դա զգալ։ Հիմա լավագույն խաղացողները խաղում են լավագույն լիգաներում, իսկ մնացած բոլորը կտրված են, ասել է Ինֆանտինոն։